Ընտրելու իրավունք ունեցող 61 միլիոն Իրանի քաղաքացիներից ընդամենը 24 միլիոնն է մասնակցել նախագահական ընտրություններին։ Սա մասնակցության աննախադեպ ցածր ցուցանիշ է հարևան երկրում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտնել է, որ հուլիսի 5-ին նորից են քվեարկելու իրանցիները, հույս հայտնելով, որ ավելի շատ մարդ կկատարի իր քաղաքացիական պարտքը։ Բացի մասնակցության ցածր ցուցանիշից, ընտրությունների առաջին փուլը առանձնահատուկ է նրանով, որ պահպանողականները չեն համախմբվել իրենց ֆավորիտ թեկնածուի Սայիդ Ջալիլիի շուրջ, դրա համար էլ ընտրությունների երկրորդ փուլը անխուսափելի էին համարում փորձագետները։ Ընտրությունները լավ են, քանի որ մեր պետությունը հիմնված է ժողովրդավարության վրա, ընտրություններին մասնակցում են տարբեր հայացքների տեր մարդիկ և յուրաքանչյուրն իրավունք ունի ընտրել իր ուզած թեկնածուին։ Առաջին փուլի արդյունքներով ամենաշատ ձայնը իրանցիները տվել են ադրբեջանամետ հայացքներով հայտնի թյուրքախոս Մասուդ Փեզեշկյանին։ Նա հավաքել է ավելի քան 10,400,000 քվե։ 9.5 միլիոն ձայնով Փեզեշկյանին հաջորդել է Իրանի հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ պահպանողական Սայիդ Ջալիլին։ Միայն այս երկու թեկնածուները կմրցեն հաջորդ փուլում։ Մյուս երկուսի Մոհամադ Բաղեր Ղալիբաֆի ու Մոստաֆան Փուր Մոհամադի օգտին ավելի քիչ իրանցիներ են քվեարկել։ Մարդիկ հասկացել են, որ ընտրում են մեկին, ով ազնիվ է իր խոսքում։ Աստծո կամքով կընտրվի նա, ով կկատարի իր խոստումները։ Եվս 6 օր ունեն Փեզեշկյանն ու Ջալիլին իրանցիներին համոզելու, որ հենց իրենք են արժանի փոխարինելու ավիաղետի զոհ դարձած Էբրահիմ Ռայիսին։ Փորձագետներն ասում են, մոտ 10.5 միլիոն ձայն հավաքած Փեզեշկյանը իրանցիների համար ականջահաճո տեքստեր է պատրաստել, դրա համար էլ շատ ձայն է հավաքել։ Օրինակ այն, որ իր ընտրվելու դեպքում Թեհրանը պետք է վերացնի թշնամական հարաբերությունները Իսրայելի հետ, իսկ մյուս ամենաազդեցիկ խոստումը հիջաբ ու գլխաշոր կրելու մասին է իրանցի կանանց ամենազգայուն կետը։ Աստծո օգնությամբ մենք կփորձենք բարեկամական հարաբերություններ հաստատել Իսրայելից բացի այլ երկրների հետ։ Հիջաբ կրելու կարգը նույնպես պետք է վերանայենք։ Մեր մայրերի ու քույրերի կամքին հակառակ ոչինչ չպետք է լինի։ Նրանց դեմ ցանկացած անմարդկային քայլ անընդունելի է։ Երկրորդ փուլում Փեզեշկյանի շուրջ կրկին միավորվելու են թյուրքախոսներն ու քրդախոսները, վստահ են փորձագետները։ Բայց մյուս կողմից Ջալիլիի շուրջ կարող են համախմբվել Ղալիբաֆի ու Փուր Մոհամադիի ընտրազանգվածները, ու ի վերջո պահպանողականները հնարավոր է իրենց լիակատար աջակցությունը տան նրան։ Որոշ իրանագետներ չեն բացառում, որ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ևս կաջակցի Ջալիլիին, քանի որ միջուկային հարցերով նախկին բանակցողը Իրանի հոգևոր առաջնորդի վստահելի կադրերից է։ Հասմիկ Սերոփյան, Հելուր։